Շարունակվենք մեր ծրագիրը եւ ինչպես արդեն խոստացել էի տաղավարում, հիմա ես մենակ չեմ ունեմ հյուրեր, ովքեր իհարկե ներկայացնեն իրենց ասպարեզը եւ ներկայացնեն հավուր պատշաճի։ Իմ հյուրերն են Համլետ Շմավոնի Մաթևոսյան, Հայաստանի Հանրապետության Արտակարգ Իրավիճակների Նախարարության ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի ռեկտոր, Բրկարար ծառայության գեներալ-մայոր Հովհանես Ֆելիքսի Խանգելդյան, ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի պետ, Բրկարար ծառայության գնդապետ։ Հայաստանի Հանրապետության կառավարության նիստի որոշմամբ սեպտեմբերի 4-ը համարվել է հայ բրկարարի օր։ Այդ առիթով մենք արդեն հյուրընկալել ենք մեր հյուրերին։ Բարի առավոտ, շնորհավորում եմ ձեզ մասնագիտական տոնի արդի։ Շատ լավ է, որ այսօր Հայաստանում մենք ունենք մարդիկ, հա, որ ունենք ծառայություն, ու ցանկացած պայ կարող ենք խնդրել, որպեսզի մեզ օգնեն։ Ես հիմա սա ինչու եմ ձեզ ասում, որովհետև ես ինքս մի քանի տարի առաջ դիմել եմ այնի օգնությանը, եւ միանգամից արձագանքեցին, եւ այն խնդիրը, որի հարցով ես դիմել եմ, միանգամից լուծվեց։ Ես ճիշտ ասած մի քիչ զարմացա, որ շատ արագ արձագանքվեց եւ շատ արագ լուծվեց, որովհետեւ մենք մի քիչ սովոր ենք, չէ՞, փորձել դիմել ինչ-որ ծառայության ու հետո սպասել մի քանի ժամ։ Բայց արի ու տես այսօր չէ, շատ զարգացած է այս ոլորտը հատկապես, եւ մենք այսօր ունենք, ինչպես ասում են, ձյաձյա Ստյոպան էլ, հիշում եք, չէ՞, այդ մուլտֆիլմ կար ձյաձյա Ստյոպանով, ամեն վարկյան հասնում եւ օգնում էր բոլորին։ Շատ լավ է, խնդրեմ մի քիչ խոսենք, ինքներդ ներկայացեք այսօր ինչ աստիճանի վրա է այինը, հա, բրկարար ծառայությունը, եւ ինչ մասնագիտական հաջողություններ ենք մենք հիմա կարողանում գրանցել։ Ասեմ, որ եթե մենք ուզում ենք ասել ինչ մակարդակի վրա է, պետք է տեսնենք ինչից ենք սկսել։ Ահա։ Շատ արագ, ասեմ, սպիտակի երկրաշարժը ցույց տվեց, որ մենք ընդհանրապես բրկարարներ չունենք, եւ չի եղել նախկին քորթային միության տարածքում, եւ նման մասնագիտացված կառույց չի եղել, բայց դրա անհրաժեշտությունը շատ կարեւոր էր, եւ պատահական չէր, որ 91 թվականի դեկտեմբերին ձևավորվեց այս կառույցը։ Ձևավորվեց ոչինչ չունենալով հիմքում, նույնիսկ գրականություն չկար, որովհետև ոչ միայն հայերեն լեզվով, քանի որ ինքը փրկարարությունը խորհրդային միությունում գոյություն չուներ, այս մասնագիտներով ոչինչ չկար, բացառությամբ հրշեջ գործից։ Եվ այստեղ խնդիր էր առաջացել հաստորեն նոր ուղղության զարգացման։ 95 թվականին արդեն իսկ սկսվեցին առաջին հիմքերը դրվել։ 95 թվականին առաջին միջազգային ծրագրեր իրականացվեցին, որոնց հիման վրա Հայաստանը ստացավ միջազգային օգնություն Շվեդիայից մոտ $350,000 արժողությամբ այն ժամանակվա տեխնիկական սարքավորումներ, 2 մեքենա փրկարարական, իսկ նույն տարվա մեջ Գերմանիայից, արդեն Գերմանիայի Դաշնությունից ստացվեց 12 փրկարարական Mercedes-Benz մեքենաներ, այն կապույտ մեքենաները, որոնց մի մասը մինչև այսօր շահագործվում է։ Այս տեխնիկական հագեցվածության այս խնդիրները բերեցին նրան, որ արդեն 1 տարի հետո 97 թվականին ստեղծվեցին պետական փրկարարական ուժերը, սկզբում 101 հոգեանոց փրկարարական ջոկատ, այնուհետև զարգացումը գնաց նրան, որ տեղի ունեցավ ինտեգրում հրշեջների եւ փրկարարների, որովհետեւ չենք կարող ունենալ եւ հրշեջներ եւ փրկարարներ տարբեր տարածքներում։ Մենք մտածեցինք, որ ավելի լավ է ինտեգրվեն եւ երկուսն էլ նույն աշխատանքով զբաղվեն, եւ այսօր մենք ունենք արդեն բավականին լուրջ հրշեջ փրկարարական կառույց։ Այսօր մեր փրկարարները միջազգային կարգի փրկարարներ են, ես կարգի նկատի չունեմ, անհատական կարգը պարզապես ինձ առաքի անդամ է մեր փրկարարական ուժերը, դա նշանակում է կամայական երկրում, եթե որևէ բան լինի, ՄԱԿ-ի պահանջով առաջին իսկ օպերներից մեր ուժերը կգնան օգնության, եւ դուք տեսնում եք, որ այո, մենք բավականին հաճախ մեր հարևան երկրներում ցուցաբերում ենք օգնություն։ Այո, դա լուսաբանվում է շատ լավ, ինչը շատ գովելի է, որովհետեւ եթե մեր հարևան երկրները կարողանում են հույսը նաեւ դնել այդ առումով մեզ վրա, նշանակում է մենք արդեն հասել ենք որոշակի մակարդակի, ինչը շատ լավ է։ Իսկ որքանով է այսօր, հա, ուշադրությունը դեպի այս մասնագիտությունը, խոսքը իհարկե բոլորեն մարդկանց մասին, ովքեր փորձում են իրենց գտնել որևիցե մասնագիտության մեջ, հա։ Մենք բոլորս հենց փոքր ժամանակ դիտելով ֆիլմեր հերոսներ ենք ունենում փրկարարով, եւ փորձում ենք նմանվել նրանց ու փրկել աշխարհը։ Հենց այդ գաղափարը սերմանում են մեզ մեր մեջ դպրոցից։ Ինչքանով են այսօր աշխարհը փրկող հայերը շատ հենց այս մասնագիտության մեջ։ Գիտեք, ես մի հետաքրքիր բան ասեմ։ Մենք, որ պատրաստում ենք մասնագետներ, մենք չենք մտածում, որ միայն գիտելիքը պետք է օգնի, որովհետև ես բազմիցս ելույթներ եմ ունեցել եւ ասել եմ, մարդը գիտի, որ փողոցը կամայական տեղից չեն անցնում, բայց մենք հայերս կամայական տեղից անցնում ենք, այսինքն ինքը ունի գիտելիք,
բայց ինքը այդ գիտելիքը իրեն պետք չի տվյալ տեղում, ինչու, որովհետև միջավայրը չկա, որտեվ մշակույթ չի ձևավորված անվտանգության, եւ մենք գեր խնդիր ունենք մշակույթի ձևավորման։ Այո, համաձայն։ Այսինքն եւ այստեղ երբ որ դուք մեզ շնորհավորեցիք, ես ուզում եմ ասել, որ դա նաեւ ձեզ պետք է շնորհավորել, որտեւ մենք ամբողջ ժողովրդին ենք։ Երբ մեր տոնը շնորհավորում են, դա նույնն է, որ շնորհավորեն ողջ բնակչությանը։ Ու մենք կարծում ենք, որ պետք է բնակչության մեջ մենք ունենանք այդ միջավայրը, որտեղ նույն հայը, որը այստեղ կամայական տեղից է անցնում, մեկ այլ երկրում չի անցնում, ինչու, որտեղ այնտեղ այդ մշակույթը, այդ միջավայրը թույլ չի տալիս։ Եվ մենք ունենք գերխնդիր միջավայրի ձևավորման, որտեղ կարծում եմ, որ զանգվածային լրատվամիջոցները լուրջ դերակատարում ունեն։ Ես նույնիսկ հիշում եմ դպրոցական տարիներին մենք հաճախ ունենում ենք հյուրեր, հենց այս համազգեստով, հա, ովքեր գալիս են եւ փորձում են մեզ սովորեցնել ինչպես պետք է փողոցն անցնել, այդ գծերով, անցումային գծերով, լուսացույցներին, որ հետեւել, այսինքն սովորեցնում են գույներին, լուսացույցը, եթե կանաչ է վառում, ապա պիտի անցնել նայելով ճիշտ է մեկ աճ, մեկ ձախ, այնուհետեւ անցնել, հա։ Հիմա այս հետաքրքիր է, արդյոք դպրոցներում եւ մանկապարտեզներում, որովհետեւ ես համաձայն եմ այն մտքին, որ երեխաները պետք է ինձ ամենափոքրուց դաստիարակել, ես ունեմ փոքրիկ աղջիկ, ով մանկապարտեզ պիտի գնա արդեն, ես կամաս-կամաս նրան սովորեցնում եմ, հա, հիմա պիտի, այսինքն ես հասկանում եմ, որ նա դեռ չի հասկանում դրա կարևորությունը, բայց երեխան, ինչպես ասում են, նրա ուղեղը դեռ մաքուր է ու ինչ որ ասես, նրա մոտ դա արդեն սկսում է կամաս-կամաս նստվածք տալ։ Արդյոք այսօր մենք կարողանում ենք կրթական համալիրներում նորից անցկացնել նման տիպի դասեր։ Խնդրեմ։ Կարծում եմ օպերատիվը դուք ասեք միջոցառումները։ Շատ մեծ ուշադրություն է դարձում, ինչպես նշեց պարոն գեներալը, հենց նախնական այդ նախնական կրթական այդ ծրագրերի շրջանակներում մատաղ սերնդի պատրաստման եւ նրանց հոգեկերտվածքի մեջ անվտանգության առաջ չափանիշները սերմանելու ուղղությամբ վարքագից եւ ընդհանուր առմամբ անվտանգ կյանք այդ ձևավորելու մշակույթի այդ շրջանակներում իհարկե արվում են կան եւ կրթական համապատասխան ծրագրեր, որոնց անմիջական մասնակցություն է ունենում մեր ճգնաժամային կառավարման պետական ակադեմիան, և կան դասաժամեր արդեն, որ սա պետական քաղաքականություն է, որը շատ լայն կիրառվում է, սկսած մանկապարտեզից, վերջացած բարձրագույն կրթական մեր ուսումնական հաստատություններում, այն է, մենք տարբեր տարիքային խմբերի համար, սկսած փոքրիկ բուկլետներից, վերջացած լուրջ մասնագիտական գրականությամբ, տարածում ենք մեր գիտելիքները, ցանոթացնելով թե վարքականոններին, թե իրավական դաշտին, թե անվտանգության այն չափանիշներին, որոնք լավագույն կանխարգելման միջոցն են մարդու կյանքը փրկելու, նրա առողջությանը հետևելու եւ վնասները հնարավորինս մեղմացնելու ուղղությամբ։ Այս առումով Հայաստանի Հանրապետությունը եւս գալի թռիչք է կատարել, քանի որ եթե այդ նույն ժամանակ դիտարկող ժամանակահատվածը ներկայացվեցին գործընկերը վերլուծենք, ապա գրեթե ոչինչ չկար, եթե չասենք ոչինչ չկար ուղղակի, իսկ հիմա ոչ միայն կան տեսական նյութեր, այլ պատրաստում են մասնագետներ, որոնք պատրաստվում են ուրիշներին, եւ այստեղ մեր կառավարման ակադեմիայի, ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի դերը անփոխարինելի է։ Երևի պարոն գեներալը ավելի լավ կներկայացնի կառույցը, բազմահազար մասնագետների թիմ յուրաքանչյուր տարի վերապատրաստում է անցում տարբեր ուղություններով, եւ արտակարգ իրավիճակների այս մեր տենց հա մշակույթը եւ ներկայացվում է հավուր պատշաճի եւ ստուգվում է եւ լայնածավալ աշխատանք է տարվում, ոչ թե ինչպես նշեց պարոն գեներալ ուղակի նյութը մատուցելու, այլ այդ մշակույթը ձևավորելու ուղղությամբ։ Սա ամենակարևորն է իմ կարծիքով։ Շատ լավ, այ դուք ասացիք վերապատրաստում, հա, ինչ շատ կարևոր է, որովհետեւ փորձի փոխանակումը դա հանգեցնում է միայն պրոֆեսիոնալիզմի բարձրացմանը։ Այսօր աշխարհը զարգանում է շատ արագ, ճարտարապետական, եթե վերցնենք, հա, ճարտարապետական անկյունից, ապա ինչպես տեսնում ենք, նոր շենքեր են կառուցվում ֆանտաստիկ ինչ-որ ճարտարապետություններով եւ այլն եւ այլն։ Բնականաբար այս դեպքում պիտի նաեւ փրկարարական ծառայությունները կարողանան նաեւ ավելի մոտ ճանաչել այդ ամենին, որովհետեւ շատ հաճախ փրկարարական օգնությունը պետք է գալիս նման շինություններում, հա, երբ դուռը փակվել է կամ չգիտեմ ինչ որ աստված ոչանի այնտեղ ինչ որ բան է եղել եւ մարդը օգնում է, օգնության է կանչում։ Այ ինչպես են կարողանում մենք ծանոթանալ այս ամենին ավելի մոտ, այսինքն վերապատրաստում ինչպես է իրականացվում, հա, հաճախ է դա արվում, դա պետական աջակցությամբ է լինում, ինչպես է դա արվում։ Ուրեմն վերապատրաստումը երկու մասից է բաղկացած։ Մեկը հանրապետության բոլոր կառույցների մասնագետներ ու ղեկավար անձնակազմ, դրանց պատրաստումը, դա տարեկան 1700 հոգի մեզ մոտ անցնում են ուսուցում, 1700 ամեն տարի։
Եվ ունենք փրկարարների, հրշեջ փրկարարների վերապատրաստման, երբ որ մենք վերապատրաստում ենք մեր մասնագետներին, որտեղ մեր մասնագետներն էլ, եթե ինքը փրկարար չէ, ստանում է փրկարարի որակավորում, ստանում է հետո երրորդ կարգի փրկարարի, երկրորդ կարգի, առաջին կարգի, միջազգային կարգի, այս բոլորը համապատասխան ուսուցումներ անցնելուց հետո։ Բայց մեր գլոբալ խնդիրը, մենք նաև կադրեր ենք պատրաստում բարձրագույն կրթության մեր համակարգի համար և միջին մասնագիտական կրթության։ Բայց մեր ամենակարևոր առաքելությունը դա բնակչության հետ տարվող աշխատանքն է։ Այո։ Եվ որպեսզի դա իրականացվի ու մենք վերջնականորեն լուծենք խնդիրը, ոչ թե հույս դնենք միայն վերապատրաստումների վրա, մենք կրթական համակարգում սկսեցինք ներդրումներ կատարել կրթության նախարարության հետ միասին, և այսօր մենք կարողացանք երկրորդ, երրորդ, չորրորդ դասարաններում ծրագրային առարկաներ են անցնում, ես եւ շրջակա աշխարհը առարկայի մեջ ներառված են այս բոլոր հարցերը, ձեր ասած խնդիրները 4-րդ դասարանում են, բնական վտանգները 3-րդ դասարանում են, 2-րդ դասարանում կենցաղային վտանգները, այնուհետև 4-րդ, 5-րդ դասարաններում 5-րդ դասարանում աշխարհագրության մեջ արդեն գալիս են սալերը, երկրաշարժի մեխանիզմները, 7-րդ դասարանում արդեն նայում են սելավներ, սողանքներ, դա եսի նկատում եմ բնագիտություն առարկայի մեջ ենք ինտեգրել, 8-9-10-11 արդեն քաղաքացիական պաշտպանության հարցերը եւ բնական այլ վտանգները նախնական զինվորական պատրաստություն առարկայի մեջ, այսինքն այսօր մենք կարողացել ենք գրեթե բոլոր դասարաններում ծրագրային ուսուցումը դնել, մեր հաջորդ քայլը դա նախադրության հաստատություններն են, որտեղ արդեն ծրագրային աշխատանքներ տարվում են, որ դա իրականանա։ Գիտեք, որ այդ ներդրումները պահանջում են չափորոշիչներ եւ այլն, նա որպեսի անենք, տարիների ընթացքում դրվել են կրթության զարգացման ծրագրում, կրթական չափորոշիչներում, առարկայական չափորոշիչներում, հիմա մենք նախնականում արդեն չափորոշիչներում դրել ենք, իջնում ենք դեպի նախադրության հաստատություն, ասեմ, որ մենք հասել ենք մինչև տիկնիկներ։ Այս երեք մենք արդեն ցուցադրեցինք զրուցող տիկնիկը, որը զրուցում է երեխայի հետ անվտանգության մասին, այս սա նաեւ մեթոդաբանություն է, տառադարաններ, որով երեխան տառերի հետ ծանոթանում է մի տերմիններով, օրինակ ասում ենք, այս ի՞նչ տառի, ասում է Ա, Ա տառով կարող եք որևէ գործիք ասել, ասենք թե ամբարձիչ, որտեղ կարելի օգտագործել, շրջում ես նկարը, այսինքն ինքը մեթոդաբան, ինքը շատ լուրջ մեթոդաբանություն է ձևավորված, եւ ես ձեզ պետք է ասեմ, որ մենք պետք է մեզ լավ զգանք այն առումով, որ մեր նախարարությունը կարողացավ հասնել նրան, որ մենք այսօր կարող ենք արտահանել և փրկարարական գործ, և կարող ենք արտահանել գիտելիք։ Այսօր այս ամբողջ տարածաշրջանում այնպիսի կարույց, ինչպիսին մերն է, ոչ թե մենք այդտեղ ենք աշխատում դրա համար, պարզապես դա փաստ է, Ադամ միակն է իր զարգացվածությանը։ Շատ լավ, այդուք նշեցիք, որ երբ եղավ երկրաշարժը, մենք չունենք այս ծառայությունը, մենք չունենք ոչ մի բան, փորձեցինք օգնություն խնդրել մեր հարևան երկրներից։ Մենք գտնում ենք այնպիսի աշխարհագրական դիրքում և կլիմական պայմաններում, որտեղ պարբերաբար ցնցումներ լինում են, հա, և ուզես չուզես, երկրի ինդերքը պարբերաբար փորձում է իրեն զգացնել տալ ու մեզ հասկացնել տալ, որ մենք այնպիսին ենք, որ կախված ենք ամբողջությամբ բնությունից։ Այսօր ինչքանով է զարգացած, հա, ինչքանով ենք մենք պատրաստ, Աստված ոչ անի, եթե հանկարծ եւս մի այդպիսի ցնցում լինի, ինչքանով ենք այսօր մենք պատրաստ առաջին օգնություն ցուցաբերելու և ինչքանով ենք մենք պատրաստ կանխելու դա։ Եթե չեն կարող կանխել, նախորդ գոնե ինչքանով ենք պատրաստ օգնություն ցուցաբերել։ Կարելի է մի բլոկով ես ասեմ, դա հետեւյալն է, պետք է հայտնի, այսօր չկա աշխարհում որևէ զարգացած երկիր, որը պատրաստ լինի իր սեփական ուժերով ամեն ինչի դեմ գնալ։ Դրա համար բոլոր երկրները ինտեգրվում են, դրա համար ինսարակի նման թիմեր, եւ որտեւ ինսարակն է ստեղծվեց սպիտակի երկրաշարժի փորձի վրա, մակը ստեղծեց, որտեւ իրոք եկան այն եզրակացության, որ աշխարհի որ ծայրում էլ ինչ լինի, միջազգային հանրությունը պետք է միջամտի։ Բայց դուք տեսեք, ես սպիտակի երկրաշարժից մի հետաքրքիր օրինակ բերեմ, 16 երկրներից մտան փրկարարներ, բայց քանի որ մենք չունեինք կառույց մասնագիտացված, մենք չէինք կարող նրանց տեղաբաշխել համապատասխան օբյեկտներում, մենք նույնիսկ չունեինք թարգմանիչներ, որտեղ մի թիմը ֆրանսերեն է խոսում, մեկը անգլերեն, մեկը իսպաներեն, մեկը եբրայերեն եւ այլն, որ մարդկանց այդ գոնե զրույց վարեն, իմանան ու ինչ է պետ, որտեղ աշխատեն, ինքը շատ անկանոն է, մոտավորապես 6-7 օր հետո սկսվեց ինչ որ խումբ ձևավորվել, որպեսզի ղեկավարեն, այսօր մենք կառավարման ողջ համակարգ ունենք, այսօր մենք հպարտորեն կարող ենք ասել, որ մենք ունենք արդեն իսկ
ամենաժամանակակից կառավարման կենտրոն օպերատիվ, որը կարող է հսկայական աշխատանք տանել այս հարցում, որի ղեկավարը այստեղ նստած է։ Իսկ տեխնիկապես մենք զարգացած ենք։ Ընդհանուր առմամբ պետք է նշեմ, որ նաև ուղություններից մեկը, որը էական թռիչք ապրեց, հենց մարդուն հրատապոկնության համապետական համակարգի ստեղծումներ, որի շրջանակներում ձևավորվեցին ազգային մակարդակում ճգնաժամային կառավարման հարթակը, մարզային համակարգում, այսօր մենք բացի ազգային կենտրոնից 10 մարզում ունենք ճգնաժամային կառավարման կենտրոններ, որոնք թույլ են տալիս տարածքային կառավարման ղեկավարին, նրա աշխատակազմին արդյունավետ կառավարում իրականացնել, նույնիսկ մարզային մակարդակում, ոչ ազգային մակարդակում, հա, մարզային մակարդակում արտակարգ իրավիճակների առաջացման կամ դրա սպառնալիքի դեպքում լուրջ նվաճում էր, բավականին լավ ձեռք բերում էր 911 համակարգի ձևավորումը, որը այսօր կենտրոնացնում է ահազանգերի սպասարկման բավականին լայն սպեկտր, հա, այսպիսի տիրույթ, սկսած ուղակի տեղեկատվական խորհրդատվության տրամադրման, հոգեբանական աջակցության ցուցաբերման, ահազանգերի սպասարկման և ոչ միայն փրկարարական կամ արտակարգ գործում պարունակող զուտ արտակարգ իրավիճակների նախարարության առնչվող հարցերում կան ոստիկանության, շտապօգնության, բազմաթիվ այլ ծառայություններին վերաբերող զանգեր, ինչը մատնանշում է, որ համակարգը կայացած է և մենք որոշակի վստահություն ենք արդեն ներշնչում մեր քաղաքացիների մոտ, մարդիկ մեզ զանգում են ցանկացած իրենց անհանգստացնող հարցով։ Եվ պետք է նշեմ, որ այդ զանգերի բազմությունը արդեն անցալ 2016 թվականի ընթացքում 2,100,000-ից անցավ։ Սա բավականին մեծ պետության ցուցանիշ է և մենք ունենք որդեգրած քաղաքականություն, համաձայն որի չկա մեծ ու փոքր աղետ, ցանկացած մարդուն անհանգստացող, խոսող իր խնդիրը յուրահատուկ աղետ է իր ընտանիքի իր համար և այս կոնցեպցիայի, այս հայեցակարգային մոտեցումը մարդուն հրատապօգնության այս համակարգի շրջանակներում միացնում է և շտապօգնությունը, և ոստիկանությունը, և մենք մեր գործընկերների հետ բավականին լուրջ աշխատանք ենք տանում ցանկացած մեր քաղաքացուն հուզող հարցին արագ, օպերատիվ և ստեղծված իրավիճակին համարժեք արձագանքում իրականացնելու համար։ Շատ լավ, մենք անընդհատ խոսում ենք և ասում ենք քաղաքացուն, քաղաքացուն, քաղաքացուն։ Դուք նշեցիք, որ լայն տարածում ունի արդեն մարզերում, գյուղերում։ Մենք ունենք մարզեր ու գյուղեր, որտեղ նույնիսկ մեքենայով գնալ այսօր դարձել է հերոսություն, հա, որտեղ ճանապարհների եւ այլն եւ այլն եւ այլն։ Մենք ինչպես ենք կարողանում մեր հայրենակիցներին, հա, այնտեղ հեռավոր գյուղերում, հեռավոր մարզերում, որտեղ մենք գիտենք, որ բնությունը այնպիսին է մեզ մոտ, որ հաճախ լինում են սողանքներ, հաճախ լինում են բնական ոչ լավ պայմաններ եւ այդ արդյունքում դժում է մարդը։ Ինչպես են կարողանում ենք արագ արձագանքել հեռավոր գյուղերում գտնվող մեր հայրենակիցներին։ Ուրեմն մենք բոլոր մարզերում ունենք տարածքային մեր վարչությունները, բոլոր քաղաքներում մենք ունենք հրշեջ փրկարարական ուժեր, բոլոր մարզերում ունենք նաեւ փրկարարական մասնագիտացված ջոկատներ, և իրենք կարողանում են այդ արագ արձագանքումը իրականացնել։ Օրինակ ասենք, թե նախապես ձմեռվա պայմաններում արդեն գիտենք ինչ է լինելու, որտեղ ինչ կարող է լինել, մենք այդ հատվածներում տեղադրում ենք համտասխան վրաններ, իրականացնում ծառայություն և բքի մեջ մնացած մեքենաները հանելուն, մարդկանց վերել թեյ տալ և այլն, այսինքն փորձում ենք այս խնդիրը մենք կանխել։ Բայց այստեղ կա մի շատ հետաքրքիր բան, որ դուք ասում եք, մենք պետք է կարողանանք ստեղծել կամավոր փրկարարական ջոկատներ, որի վրա մենք հիմա աշխատում ենք։ Կամավոր փրկարարական ջոկատների խնդիրը ինչու չի լուծվում, որտեղ ինքը պահանջում է իրավական լուրջ դաշտի ձևավորում։ Այդ իրավական դաշտը միայն կամավոր կազմակերպության կանոնադրությունը չի, ոչ էլ իրավական կարգավիճակը։ Սա նաև այդ կամավորը, որ աշխատում է, հետո որ մեծացավ, գնաց կենսաթոշակի, հետո եւ այլն, այս մի ամբողջ շարք օրենքների շարք, եւ մենք այսօր ուսումնասիրել ենք իտալական փորձը, ֆրանսիական փորձը, եվրոպական փորձը, հիմնականում գերմանականը, որ տեսնենք ինչ իրավական դաշտ է ձևավորված, որ կարողանանք այս խնդիրները լուծել։ Ինքը շատ կարևոր է։ Ձեր նախորդ հարցին մի փոքրիկ ուզում եմ անդրադառնալ, դա հետեւյալն է։
դուք ինքներդ տեխնիկայի հետ աշխատում եք, դուք տեսնում եք տեխնիկական զարգացում ինչքան արագ է գնում։ Մենք դնում ենք նորագույն տեխնիկա, 1 տարի հետո նորից տեխնիկա, այսինքն անընդհատ գիտությունը զարգանում է, տեխնիկան զարգանում է, մեթոդները, մեթոդաբանությունը, ինքը անընդհատ process է։ Մենք մշտապես տեխնիկական զարգացման կարիք ենք ունենալու, բայց ոչ թե նրա համար, որ մենք վատ ենք տեխնիկա։ Չէ, բնականաբար աշխարհը առաջ է շարժվում, այո։ Ու տեսեք, մենք չենք կարող մտածել, որ Երևան քաղաքի բոլոր հրշեջ մասերում փրկարարական մենք կունենանք ճապոնական մեքենաներ նորագույն։ Այսօր մենք ծրագիր ենք իրականացնում բոլոր մարզերը արդեն դարձնել նորը, բայց մի 15 տարի առաջ ո՞վ կմտածեր։ Բնականաբար աճը երևում է եւ մենք քաղաքացիներս կարողանում ենք գնահատել ձեր աշխատանքը։ Ես խոնարհում եմ ձեր աշխատանքի առջև, ձեր մասնագիտական տոնը շնորհավորում եմ եւս մեկ անգամ, եւ մաղթում եմ, որպեսզի ճիշտ է, թող շատ լինեն փրկարարները ու բոլորս, հա, որպես քաղաքացի հոգեպես լինենք փրկարար, որովհետև ցանկացած բան, երբ որ դու փողոց ես անցնում եւ տեսնում ես, որ ինչ-որ մեկ ունի քո օգնության կարիքը, դու ենթագիտակցորեն դառնում ես հենց այդ փրկարար եւ գնում ես ու առաջին օգնությունը ցուցաբերում։ Այնպես որ բոլորիս տոնն է, եւ ես շնորհավորում եմ բոլորիս ու ցանկանում եմ, որպեսի, չգիտեմ, մասնագիտական առումով անգործ լինի, փրկելու ոչ մի կարիք չլինի։ Փրկեք ուղղակի այն դեպքում, երբ որ դուռը փակվել է եւ պետք է բանալ, մի խոսքով դուռը բացել։ Այսինքն ոչ մեկին թող ոչ մի վատ բան չլինի, այս դեպքում դուք միայն եղեք հերոսներ ու ձյաձյա Ստեփաներ, ինչպես արդեն նշեցի։ Ձեզ շնորհավորում եմ։ Շնորհակալություն, որ կաք, շնորհակալություն, որ այսօր արդեն գրանցում ենք աճեր, եւ դա իհարկե նաեւ ձեր ձեռքբերումն է։ Այնպես որ շնորհակալություն ձեզ, եւ տա Աստված, որ շատ-շատ լինեն այն մարդիկ, ովքեր հոգեպես պատրաստ են կողքինին փրկել։ Շնորհակալություն ձեզ։